Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Ռուբեն, տղայիդ ես գտել, բայց ամբողջ օրը օֆա ես խաղացնում, տղայիդ տուն բեր, Նոնան էլ է մեղք։ Ես նայում եմ միայն Աբուլի ու Լիլիթի համար, նրանք շատ լավ զույգ են, ավելի քան Րաֆֆը, Դավիթը ու Մարիան։ Դավիթը լավ կլինի Անիի հետ լինի, այդ ժամանակ Մարիան հավանաբար խելքի կգա, գրել են հեռուստադիտողները։ Սկսել եք հաճախ Րաֆֆ-Մարիա ցույց տալ, ինա դու եք անում, մեծ մասը Դավիթ Մարիայի համար ա նայում։ Մարիա, դու միշտ սխալը սխալի հետևից ես անում, ինչի՞ ես ամեն անգամ զանգում այդ Րաֆֆին և ոչ թե Դավիթին, հետո էլ ուզում ես, որ Դավիթը քեզ հետ հաշտվի և ների, ոչ մի իրեն հարգող տղա նման բան չի կարող անել։ Ռուբեն, պիտի միջամտես անպայման, Մարիայի և Դավիթի հետ խոսես ու խելք սովորեցնես Մարիային, որ կողմնորոշվի։ Իմ կարծիքով Դավիթի համար մի շատ գեղեցիկ, իր քայլերը հասկացող աղջիկ է պետք, մի նոր կերպար, ով վերջ կդնի Դավիթ-Մարիա կապին ու Մարիան կհասկանա, որ իր սխալ քայլերի պատճառով զրկվեց Դավիթի նման լավ տղայից։ Համակարծի՞ք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքը։